sir. Մինչև մահ դեր պիտի գանք դիսկ ու գնոջդ ամեն հնարավոր զողություն հանձնարվում։ Այո։ Եվ դու որդյակ իմ հարց, գխոստանաս մինչև մահ հնազանդ մնալքու անուսնույթ փոխադարձ սիրո պահանջած զողության չափը։ Այո։ Ձեր այս խոստումին վկա ամենեն առաջ Աստված է, որ աներևութաբես մեր մեջն է։ Վկա են նաև այս սուրբ եկեղեցին, մեր բավական հրեշտակները, սուրբ խաչը, սուրբ ավետարանը։ Been waiting for a lifetime for ya. Been praying for a lifetime for ya. Wasn't looking for love till I found ya. Oh, no, no, yeah. For love till I found ya. Skin to skin, breathe me in. Fill with your kiss on your lips. I'm made of ecstasy. I'll be yours. Thank you.